Էջմիածնում նախատեսված արտահերթ թիմ ընտրություններից մոտ 2 ամիս առաջ 44-օրյա պատերազմի 5-րդ տարելիցին իշխանական էլիտան ճաշկերույթ է կազմակերպել գործարարների հետ Վաղարշապատի Դվին ռեստորանում։ Հանդիպմանը ներկա են եղել ՏԿ նախարար Դավիթ Խուդաթյանը, էկոնոմիկայի նախարար Գևորգ Պապոյանը, ֆինանսների նախարար Վահե Հովհաննիսյանը, Վաղարշապատի համայնքապետի ժամանակավոր պաշտոնակատար Արգիշտի Մեխակյանը։ Խուդաթյանը լրագրողներին ասել է, թե հանդիպումը կազմակերպվել է տարբեր զբաղմունքի տեր մարդկանց հետ սուրճ խմելու նպատակով։ ՔՊԱ-ականները ուրախ են եղել հանդիպման նոր ֆորմատ գտնելու համար։ Ես ուրախ եմ, որ այս ձևաչափը կա, որ կարող ենք անմիջապես քննարկել եւ լսել։ Ինչ եք քննարկելու։ Փակագծրված եք գործարարների հետ։ Դե պետք է լսենք իրանց խնդիրները, ասենք ինչ իրանց կարծիքը իրականացվող քաղաքականության վերաբերյալ եւ ըստ այդ մենք մեր եզրակացությունները անենք։